Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, բարև ձեզ, տաղավարում է Էսթեր Մեսրոպյանը և հիմա միասին կքննարկենք օրվա գլխավոր թեման։ Եվ այսպես Ռուսաստանի կրթության նախարարությունը 3 հայտարարել է, իրականացվում է անկախ պետությունների համագործակցության երկրներում ռուսական դպրոցների կառուցման նախագիծ։ Երկխոսություն է ընթանում Հայաստանում 4 դպրոցի կառուցման շուրջ։ Ռուսաստանի կրթության փոխնախարարը հայտարարել է, թե դրսում աշխատող իրենց ուսուցիչները ռուսաստանի մշակույթի ու պատմության դիրիժորներն են։ Հայաստանում անկախությունից հետո փակված ռուսական դպրոցները վերաբացելու ռուսաստանի պահանջը նոր չէ, լեզուն, մշակույթը, կրոնը քաղաքական լուրջ գործիքներ են, և զարմանալի չէ, որ ռուսաստանյան տարբեր տրամաչափի գործիչներ պարբերաբար բարձրացնում են այդ հարցը։ Ստացվում է ԱՊՀ երկրներում ռուսական դպրոցների կառուցման նախագիծ։ Սա ըստ Ռուսաստանի կրթության նախարարության։ Մասնավորապես Տաջիկստանում արդեն կառուցվել է 5 դպրոց, պայմանագիրը ստորագրվել Ղրղստանում 9 համատեղ դպրոցի կառուցման մասին։ Երկխոսություն է ընթանում Հայաստանում 4 դպրոցի կառուցման շուրջ։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը պետդումայում կառավարական ժամի ընթացքում խոսել էր հետխորհրդային տարածքում, այդ թվում Հայաստանում ռուսաց լեզվի տարածման նողված ծրագրերի մասին։ Ռուս փոխվարչապետն ամիսներ առաջ էր հայտնել Ղրղստանում Ռուսաստանի միջոցների հաշվին ռուսալեզու դպրոցների կառուցման ծրագրի մասին։ Առաջինը կբացվի 2025 թվականին, իսկ 2027 թվականից բոլորը կարող են ընդունել 11,000 աշակերտի։ Նաև հայտնել էր, թե ռուսական դպրոցների կառուցման շուրջ բանակցություններ են ընթանում Հայաստանի, Ադրբեջանի, Վիետնամի, Սիրիայի, Ղազախստանի և Աֆրիկայի մի շարք բարեկամ երկրների հետ։ Իր հերթին կրթության կոմիտեի նախագահի առաջին տեղակալն էլ մեծ հաղթանակ է համարել Տաջիկստանում 5 ռուսական դպրոցների կառուցումը։ Ամիսներ առաջ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը հանդիպել էր հայտնի ռուս մարդկանց պատվին անվանակոչված Երևանյան դպրոցների տնօրեններին ու հայտնել, որ քննարկվում է Հայաստանում ռուսական դպրոցներ բացելու հարցը։ Արդեն իսկ աշխատանքային խումբ է ստեղծվել, որը զբաղվում է ռուսերենով կրթությանն աջակցելու հետ կապված հարցերով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ևս հիշատակել էր Հայաստանում ռուսական դպրոցների գործարկման անհրաժեշտությունը։ Հայաստանի մտադրության մասին խոսել էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, նշել, թե օրակարգը համատեղ ծրագիր ունենալու մասին է և քննարկման փուլում է։ Կոնցեպտն էլ ըստ նախարարի պետք է լինի կամ հայ-չինական դպրոցի տարբերակով համատեղ նախաձեռնություն։ Կարող են նաև այլ տարբերակ քննարկել, քանի որ վերջին շրջանում այստեղ են տեղափոխվել ռուսաստանցիներ և կարիքի դեպքում նրանց կրթության հավելյալ ապահովման համար։ Երևանում և մարզերում գործում են ռուսերենով ուսուցման դասարաններ ունեցող 45 պետական հանրակրթական դպրոցներ։ Ըստ օրենսդրության նման դասարաններում կարող են սովորել միայն այն աշակերտները, որոնց ծնողներից առնվազն մեկն այլ երկրի քաղաքացի է, քաղաքացիություն չունեցող անձ կամ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ։ Հայաստանի քաղաքացիություն ունեցող ծնողների դեպքում երեխան կարող է սովորել ոչ հայկական ուսուցման դասարանում, եթե 5 տարի անընդմեջ սովորել է այլ երկրում։ Հայաստանում օտարալեզու դպրոցների բացումը թույլատրող օրենսդրական առաջին փոփոխությունները առաջարկվել էին դեռ 2010 թվականին։ Հանրությունը կոշտ էր արձագանքել։ Մենք դեմ ենք օտարալեզու դպրոցներին, նախաձեռնությունը բազմաթիվ ակցիաներ էր արել այն ժամանակվա իշխանությունների դեմ, պահանջելով թույլ չտալ Հայաստանում ռուսական որևէ դպրոցի բացում։ 2010 թվականի հունիսի 11-ին ցուցարարները փակել էին Մելիք Ադամյան փողոցը, իսկ Սերժ Սարգսյանի եղբայր Սաշիկ Սարգսյանը հայհոյել էր օտարալեզու դպրոցների դեմ պայքարողներին 3 մատի կոմբինացիա ցուցադրել։ Ներկայիս իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ այդ տարիներին դեմ են օտարալեզու դպրոցների վերաբացմանը նախաձեռնության ակտիվ անդամներ էին։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը, պատգամավոր Արսեն Թորոսյանը եւ այլք։ Ներկայում Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանն էլ այդ ժամանակ հայտարարում էր անկախության 20-ամյակին մեր լեզուն պաշտպանելու խնդիր ունենք։ Մեր անկախության 20-րդ տարում մեր պետական լեզուն պաշտպանելու խնդիր ունենք, և ինչ որտեղ նաև հուզված եմ, որովհետև Մաշտոցի հայացքի ներքո Մատենադարանի փեշերին հերթական մեր պայքարի հանգրվանն է։ Ես ուզում եմ հավատալ, որ մեր պետական այրերը կունենան այն խոհեմությունը, որպեսզի մեր սեփական լեզուն, մեր ինքնության կարևոր երաշխիքներից մեկը թողեն աներ։
Արդեն 44-օրյա ապատերազմից հետո Ռուսաստանը ինտենսիվացրել է ճնշումները ռուսական դպրոցների հարցում։ Հայաստանում ռուսական դպրոցների հարցը քննարկման առիթ հանդիսացավ դեռ 2021 թվականի հոկտեմբերի 15-ին, երբ Լավրովը Մոսկվայում ռուս հայրենակիցների 7-րդ համաշխարհային համագումարում ելույթին պատմել էր Տաջիկստանում ռուսական դպրոցներ կառուցելու ծրագրից, ասել թե Հայաստանի նոր ղեկավարությունը վերջերս հետաքրքրություն է ցուցաբերել Հայաստանի համար նույն ծրագիրը պատրաստելու հարցում։ Вопросами, которые касаются продвижения русского языка, создания русских школ, создается в том числе по инициативе Валентины Ивановны Матвиенко 5 русских школ, полная программа обучения по нашим методологиям в Таджикистане. Сейчас аналогичные программы готовятся для Узбекистана. И вот в последнее время новое армянское руководство проявило интерес к тому, чтобы такую же программу сделать для Армении. Мы заинтересованы в том, чтобы это, в принципе, стало таким модельным проектом для всех наших союзников и стратегических партнеров. Система филиалов. Լավրովի հայտարարության օրը հայտնի դարձավ, որ ռուս ուղափառ եկեղեցու ղեկավար Մարմինը Սինոդը հոկտեմբերի 13-ին Մոսկվայում կայացած ռուս ուղափառ հայ առաքելական եկեղեցիների և Ադրբեջանի մահմեդականների առաջնորդի երակողմ հանդիպումից հետո աննախադեպ որոշում է կայացրել Հայաստանի տարածքում հիմնել ռուս ուղափառ եկեղեցու թեմ։ Անցած տարվա հունիսին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Երևան կատարած այս ընթացքում հայտարարեց, թե հաշվի առնելով հայկական կողմի ցանկությունը աշխատում են Հայաստանում ռուսական դպրոցների թվի ավելացման վրա, օգնում են բարձրացնել հայկական դպրոցների ռուսաց լեզվի ուսուցիչների որակավորումը և Հայաստանի այն քաղաքացիների համար, ովքեր ցանկանում են ռուսական բուհերում ուսումնառությունը շարունակել։ Мы интенсивно действуем на гуманитарном направлении, сохраняем и укрепляем общее образовательное, научно-языковое пространство. С учетом пожеланий наших армянских друзей, работаем над увеличением в республике количества русских школ, помогаем повышению квалификации армянских учителей-русистов и увеличению квот для армянских граждан, которые хотят обучаться в российских вузах. Թե ովքեր են Լավրովի հայկական կողմի ընկերները, այդպես էլ հայտնի չդարձավ, սակայն նախկինում օտարալեզու դպրոցների դեմ ակտիվ պայքար մղող իշխանությունները առանձնապես չարձագանքեցին Լավրովին։ Հոկտեմբերի 10-ին Ալեն Սիմոնյանի հետ հանդիպմանը Պետդումայի նախագահները անդրադարձել Հայաստանում ռուսերենի կարգավիճակի թեմային և ուշադրություն հրավիրել ռուսերենի ուսուցման դպրոցներ բացելու հարցի վրա։ Հայաստանում հանրակրթական ուսումնական հաստատություններում ռուսերենը պարտադիր դասավանդվում է սկսված երկրորդ դասարանից, 63 դպրոցում իրականացվում է ռուսերենի խորացված ուսուցում, որից 33-ը Երևանում, 30-ը մարզերում։ Ռուսաստանում հայկական ուսուցմամբ դպրոցների կրթական կենտրոնների ընդհանուր թիվը 167 է։ Միգրացիայի և քաղաքացիության ծառայության տվյալներով 2022 թվականի տարեվերջին Հայաստանում վավեր կացության կարգավիճակ ունեցել է Ռուսաստանի 8654 քաղաքացի։ Իսկ ահա Ռուսաստանում 21 թվականին անցկացված մարդահամարի տվյալներով արձանագրվել է 946172 հայ, չկա ամբողջությամբ հայերենով կրթություն կազմակերպող որևէ դպրոց։ Թեմայի մասին այժմ տեսակապով կզրուցեն քաղաքագետ Արմեն Հովանիսյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Հովանիսյան, որ ժամանակ գտաք, մեզ միացաք, և քանի որ դուք այս պայքարի առաջամարտիկներից մեկն եք կապված Հայաստանում ռուսերենի դասավանդման մասին, ինչպես եք գնահատում Ռուսաստանի կրթության նախարարության տարածած այս հաղորդագրությունը։ Որևէ նորություն այստեղ չկա մի կողմից, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ ջանքերը այդ ծրագիրը իրականացնելու Հայաստանում երբեք այսքան ուժգին չեն եղել, և այդ հղումները, որ Հայաստանի կառավարությունում նոր կառավարությունը ցանկություն է հայտնել, աստորեն նախաձեռնում է ռուսական դպրոցների կառուցումը, կամ ինչպես դուք նշեցիք, հղումը բարեկամներին ոմն Հայաստանում գտնվող, իհարկե շատ մտահոգիչ են, ծայրահեղ մտահոգիչ են, որովհետև թվում էր, թե մենք պիտի հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ որոշակի իմունիտետ ձեռք բերած լինենք այդ Ռուսաստանի ջանքերի դեմ, բայց ստացվում է, որ այսօր առավել անպաշտպան ենք։ Ռուսաստանի Դաշնությունը բնականաբար օգտվում է մեր բարդ ռազմաքաղաքական իրավիճակից, թուլացումից։ Պետք է հստակ նշենք և պատկերացնենք,
որ ռուսերեն լեզվի կարգավիճակի և ռուսալեզու կրթության տարածումը դա ընդամենը ածանցյալն է արտաքին քաղաքականության Ռուսաստանի դաշնության, որը կապված է դարքին Սովետական Միության Հանրապետությունների ինքնիշխան պետությունների չեղարկման հետ։ Այսինքն դա մի մասն է ծրագրի, ըստ որի Հայաստանի Հանրապետություն որպես ինքնուրույն ինքնիշխան պետություն պետք է դադարի գոյություն ունենալ, ինչպես նաև դա վերաբերվում է բոլոր այն երկրներին, որոնք դուք թվարկեցիք, Տաջիկիստան և այլն, այսպես կոչված Միութենական պետության ծրագիրը։ Եվ ռուսական աշխարհի, ռուսալեզու աշխարհի այդ մոտեցումը հիմքերից է այդ ծրագրի։ Թե ինչով է վերջանում այդ ռուսական աշխարհի պաշտամունքը, որը մցվում է Կրեմլի կողմից, մենք կարող ենք տեսնել Ուկրաինայում։ Հայրենահեղություն, 100,000 մարդկանց մահ։ Տեսեք, ըստ էության մենք գիտենք, որ Ռուսաստանը պահանջ է ներկայացնում հետխորհրդային երկրներին ու Հայաստանի հետ կապված այսպես տևական գործընթացներ կան։ Եվ ըստ երևույթին վարորդական իրավունքների այսպես ճանաչման նախապայմանը ռուսական դպրոցների հիմքում էր դրված։ Իրականում այս ամենի հիմքում ինչ նպատակ է թաքնված և ամենակարևոր հարցը ինչ պետք է անի Հայաստանը։ Նպատակը ստեղծել ռուսալեզու միջավայր, մեծ հավանականությամբ իրենց պատկերացմամբ այդ միջավայրը շատ ավելի ընկալունակ կլինի Ռուսաստանի դաշնության տարածականացման պլանների հետ, այսինքն Հայաստանի Հանրապետության կլանման, և երկրորդը ստեղծում է առիթ իրավական և այսպես հռչակագրային առիթ միջամտել Հայաստանի Հանրապետության գործերի, պաշտպանելով այսպես կոչված այդ ռուսալեզու փոքրամասնությունը։ Արեստականորեն ստեղծվում է, փաստորեն պարակտվում է հասարակությունը, կասկածի տակ է դրվում դրա քաղաքացիական նույնիսկ միասնականությունը և ստեղծվում է հիմք այլ հանգամանքների համընկման դեպքում այդ պետությունների լիկվիդացիայի այսպես կոչված միութենականացման։ Սա երկարամյա ծրագիր է, գործում է շատ վաղուց։ Մենք առաջի փուլում օտարալեզու դպրոցների դեմ պայքարի հենց գործ ունեցանք դրա հետ, այսօր դա կրում է Ուկրաինայի պատերազմի ֆոնի վրա, կրում է նաև շատ ավելի կոպիտ և հստակ պարտադրման բնույթ։ Դրան դիմակայելը Հայաստանի Հանրապետության լինել չլինելու հարց է, ոչ պակաս կարևոր, քան Զանգեզուրի միջանցքը, մեր անվտանգությունը, այլ երկրների հետ մեր շփվելու իրավունքը և հարաբերվելու և նույնիսկ դաշնակցային հարաբերություններ ունենալու։ Սա կարևորագույն հարցերից մեկն է և ես մտահոգված եմ, կրկնվում եմ, բայց ահավոր մտահոգված եմ, որ հղում է արվում անընդհատ մեր կառավարության վրա։ Եվ ես կուզեի լսել մեր կառավարության, Հայաստանի Հանրապետության կառավարության բացատրությունները և պարզաբանումները այս խնդրի շուրջ։ Արդյոք պարոն Լավրովը ճշմարտություն է ասում, թե սա հերթական մանիպուլյատիվ հայլն է և արտահայտություններն է։ Պարոն Ավանիսյան, եթե խոսենք ռուսերենի կարևորության մասին և ուսանելու նպատակահարմարության մասին, տեսեք այս պարտադրանքը ուր է տանում, չնայած մոտավոր արդեն հարցին պատասխանեցիք, հատկապես ռուսերենը հիմա մրցունակ չէ ու վաղուց արդեն մի շարք մասնագիտություններ պահանջում են ոչ թե ռուսերենի իմացություն, այլ անգլերենի։ Եվ հետևաբար ռուսաստանի այս քաղաքականությունը ստացվում է, որ բացառապես քաղաքական հիմք ունի, ճիշտ ենք հասկանում։ Միանշանակ քաղաքական հիմք ունի, քաղաքական նպատակներ ունի, հեռահար նպատակներ ունի։ Գիտեք, մի այսպիսի կարճ պատմական ակնարկ. Ռուսաստանի կայսրության ներքին օրենսդրությամբ այն մարդիկ, ով հրաժարվում էր լինելով ուղափառ եկեղեցու, ռուս ուղափառ եկեղեցու մաս, հրաժարվում էր ուղափառությունից, համարում էր քրեական հանցագործ։ Նմանատիպ օրենսդրություն այսօր գործում է որոշ իսլամական երկրներում։ Եվ այն այսպես ընդհանուր անվանման մոլոկանները, այսինքն ռուս ուղափառ եկեղեցից դուրս մնացած ռուսները, այդ տարածքում համարվում են քրեական հանցագործ,
Ռուսաստանի Դաշնությանը, Ռուսական կայսրությունը իրենց տեղափոխում էր ծայրամասային շրջաններ, ինչպես Ինկովկասն է օրինակի համար, եւ այստեղ իրենց դերակատարությունը փոխվում էր, իրենք նախ ստանում էին իրավունք պահպանել իրենց հավատքը, բայց եւ դառնում էին ռուսական կայսրության համար էթնիկ դրական գործոն, որովհետեւ սլավոնական տարը այդ ծայրամասային շրջաններում շատանում էր։ Դա վերաբերում է նաեւ Հայաստանին։ Իհարկե մենք շատ հարգանքով ենք վերաբերվում մեր այսօրվա ռուս հայրենակիցներին, այդ մոլոկանների եւ այլ կրոնական համայնքների ներկայացների սերունդներին, բայց քաղաքական մոտիվացիան այդ պահին այդպիսին էր եւ դա անհերքելի է եւ հայտնի փաստը։ Այսօր Հայաստանեն եկել բազմաթիվ ռուսաստանցիներ, այնտեղ կան տարբեր համոզմունքների մարդիկ, կան մարդիկ, որոնք իրենց պետության տեսակետից նույնիսկ դավաճան են եւ այսպես մարգինալներ են, բայց Ռուսաստանը փորձում է նույն տեխնոլոգիայով այդ մարդկանց օգտագործել որպես Հայաստանի Հանրապետության ռուսիֆիկացիայի սլավոնացման գործոն։ Եվ այսօրվա վտանգը շատ ավելի մեծ է, քան 19-րդ դարում էր, բազմաթիվ գործոններից բխելով։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը, այսպես ասած, շարունակում է տիրություն անել այդ 150,000 պայմանական մարդուն, դպրոցներ բացել իրենց համար, պաշտպանել իրենց իրավունքները, պահանջել ռուսերենի կիրառման online-ում, ռուսերենի համար հատուկ կարգավիճակ, ապա ես կարող եմ ասել, որ այդ ռելոկանտներ կոչվածները, իմիգրանտներ կոչվածները օբյեկտիվորեն վերածվում են գաղութացման գործիքի։ Եվ Հայաստանի Հանրապետությունից է կախված դա թույլ չտալը, որպեսի հարց չծագի բախման կամ լարման եկող բնակչության, այդ ռուսաստանյան ռուսաստանցիների, ռուսաստանի քաղաքացիների եւ մեր միջև։ Ռուսաստանի Դաշնության միջամտությունը միայն բացասական դեր է խաղալու մեր հարաբերությունների, այսպես կարգավորման հարցում։ Պարոն Հովանեսյան, եթե ամփոփենք, դուք էլ ձեր խոսքում կարևորեցիք Հայաստանի իշխանության դիրքորոշումը, տեսեք, բայց իշխանությունները պարզապես ընկրկում են ճնշումներին ու ինչ պետք է անի այսպես հասարակությունը, նաև քաղաքական ուժերը, ի վերջո այսպես կա փորձ, գիտենք, որ դեմ են կոտարել զու դրոսների վերաբացմանը պայքարի, ինչպես ասացի, ակունքներում դուք էլ եք կանգնած եղել։ Այսօր սրա դեմ պետք է արդյոք դուրս գալ պայքարի ձեզ։ Քննարկելու հարց է, պետք է շահագրգիռ եւ սրտացավ մարդիկ հավաքվեն, գուցե քննարկեն։ Կան օբյեկտիվ դժվարություններ կապված քաղաքական բաժանումների հետ։ Այն փուլում հնարավոր եղավ այդ տարաձայնությունները հաղթահարել, տարբեր հայացքների մարդիկ կարողացան միավորվել այդ գաղափարի շուրջ։ Այսօր դա գուցե շատ ավելի բարդ է, բայց ամենայն դեպս պետք է ամեն ինչ անել։ Ես նորից կրկնում եմ, եթե մենք չս կարողանանք պահել մեր պետական լեզուն որպես մեր պետականության գլխավոր կարևորագույն ատրիբուտներից մեկը, ես շատ թերհավատերն եմ տրամադրված, որ մենք կարողանանք պահել Սյունիքը, մեր տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ այլն։ Դա սերտորեն շահկապված հարցեր են եւ որևէ այս ֆունդամենտալ, ինչպես հիմա ընդունված ասել Արմիր Գծեից, նահանջ լինել չի կարող։ Շնորհակալ եմ անչափ զրույցի համար, պարոն Հովանեսյան, հիշեցնեմ, տեսակապով զրուցում էին քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, մնացեք առաջին լրատվականի հետ վերջին լուրերը առաջինը իմանալու համար ու մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-ի անալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայն ավելի լսելի լինի։